Ամեն մարդ ունի այս կյանքում հնարավորություն որոշակի բաներ փոխելու։ Այն հյուրը, որը այսօր ինձ մոտ է, ավելի շուտ ես եմ իր մոտ, տալիս է հնարավորություն քեզ փոխելու քո կյանքը մեկ վայրկյանում, տալիս է հնարավորություն քեզ այլ կողմից դիտարկելու։ Շատ շնորհակալ եմ դոկտոր, որ ձեր զբաղվածության ժամանակ կարողացաք հատկացնել մեր եթերին եւ խոսել այս երկրում ինչքան եք դուք տալիս հնարավորություն թե երիտասարդներին, թե այն մարդկանց, ովքեր կարիք ունեն կրթության, կարողանան իրենց կրթությունը եւ բարօրությունը դեպ մարդկանց օգտագործել։ Ես գիտեմ, որ բոլորը ձեզ ճանաչում են, բայց կուզեի մի երկու տողով ներկայացնեք, թե ինչ գործունեություն եք դուք ծավալել, որը որ ի նպաստ բոլորիս է։ Շնորհակալ եմ Նայրա։ Dental assisting-ի դպրոցը կա, որ այստեղ գտնվում ենք, այսօր graduation-ի օր է, ուսանողները գալիս սովորում են եւ դառնում են dental assistant գարջ ժամանակահատվածի մեջ, այսինքն 4 weekend շաբաթավերջ գալիս են, ստանում են dental board-ից approved certificate-ներ եւ դառնում են RDA registered dental assistant հետո license են ստանում եւ գործ են ապահովում։ Հիմա ունենք այսօր 12 graduate տեսար արդեն, որ պատրաստ են աշխատանքի։ Դոկտորները արդեն գալիս են մեր մոտ, իրանց հայր են անում եւ սկսում են աշխատանքի։ So լավ բանը որ նույն ծրագրամը ես որ նոր եկա գնացի 9 ամիս այդտեղ են ուզեցի այդպիսի ծրագրամ անել որ շաբաթավերջը մարդիկ իրանց գործը բայելով գալիս սովորում են եւ ավարտում աշխատում են Որ level-ից հետո կարող են գալ այստեղ սովորելու այսինքն 0 level-ը կարող է գալ սովորել թե ինչ որ level-ա պետք որից հետո դուք տալիս եք դա 3 կատեգորի ունենք ուսանողների, մեկը 16-ից բարձր պետք է լինի, ընդհանրապես ծնողները գալիս են, արձանագրում են, որ մանավանդ եթե ադամնապուժության սեր ունենք, անի 16 տարեկան երեխաները, եթե շուտ սկսեն, կարող են ադամնապուժ դառնալ 23-24 տարեկանին։ Համալսարանները այստեղ ես շատ ծանոթ եմ, իրենց հետ դասավանդում եմ, 3 տարի համալսարան կա, 2 հատ Ամերիկայի մեջ, որ ես լավ գիտեմ, 3 տարվա մեջ կարող են ադամնապուժ դառնալ, կամ 4 կամ 5 Այսինքն 16-ից որ պլանավոր են 18-ին, 19-ին արդեն մինչև 23-24 տարում ադամնապուժներ։ Երկրորդ կատեգորին մարդիկ որ աշխատում են Uber driver, մատուցող, որը գիտեք գործը հեչ ամոթ չի, ես էլ էի տաքսի քշում մինչև վկայականներս դասավորեցի, գալիս են եւ ուզում են հագնել scrub եւ աշխատել այդ կատեգորին ունենք։ Երրորդն էլ foreign graduate dentist, ավելի Երևանից, աշխարհի տարբեր կողմերից, Հնդկաստան, Middle East գալիս են եւ ադամնապուժությունը լեզվի խնդիրներ կա գուզեն կոնե մնալ ադամնապուժության մեջ ադամնապուժ են օֆիսը փակել եկել են բայց սովորում են եւ դառնում են dental assistant so այս 3 կատեգորիներն է վկայականի գարի high school-ի դիպլոմա ուզում ենք պետքա բայց 16 տարեկանի բարակային գիտենք որ դպրոցի մեջ է էդի բահանջված չի մենակ դպրոցից մի հատ նամակ որ իրենք սովորում են դպրոցում Դա կարծում եմ ողջունելի է, որովհետև բոլորիս խնդիրն է եղել նոր երկիր գնալ, մինուսից ամեն ինչ սկսել, ինչ հնարավոր տարբերակներ կան։ Ես կխնդրեմ, որպեսզի դուք հասցեն նշեք, որովհետև ինչքան էլ մենք նշենք, մարդիկ կան, որոնք ուզում են բառացիորեն լսել, իմանալ տարածքային եւ հասկանալ, որ դա շատ հասանելի է ամեն կողմից Լոս Անջելեսի։ Շնորհակալ եմ։ Մենք Pasadena ենք, գոչվում American Dental and Medical Institute 988 East Washington Boulevard, website ADM, American D Dental and Medical Institute.com, Instagram նույնն է ADM Institute։ Եվ հիմա ուզում եմ ավելի գանք ձեր անձին, ես գիտեք, որ իմ հաղորդում եմ, սիրում եմ մարդիկ, որ ճանաչեն ձեզ մյուս կողմից։ Ես ուզում եմ իմանալ դուք որպես հայր եւ ընտանիքի ամուսին ինչ տեսակ եք, դոկտոր, այդ երբ որ հանում եք այս հրաշք օրհնված ֆորման դնում եք մի կողմ, գնում եք տուն։ Ինչ տեսակի ձեզ պիտի տեսնեն տանը։ Տանը գրեթե չեմ լինում։ Գրեթե իրոք չեմ լինում, քանի մինչև վերջ ես նույնիսկ ընտանիքիս հետ խոսում եմ բանի մասին, աբակա ոչ թե պլաններ կամ ճամփորդությունների մասին, բայց միշտ կուզեմ բանը անել, որ օգուտ դա dental field-ի, օրինակ, ամսի 23-ին ինչպես որ տեսակ մի հատ event ունենք, համ լինելու է լեկցիա, սեմինարի նման, համ լինելու է փոքր փողոց, որ իմ driveway-ը դառնում է Ararat Avenue,
եւ հրավիրում ենք բավական 4 քաղաքապետներ են լինելու, city official-ներ, հայտնի անուններ չդանք հիմա, բայց շատ հայտնի մարդիկ, որ հրավիրված են մեր մոտ, եւ սիրում եմ ճամփորդել, խոսում եմ ընտանիքիս հետ ճամփորդության մասին։ Մեկ-մեկ չեմ մասնակցում, մինագս եմ գնում, շատ փոքր ժամանակահատվածի մեջ, ուզեմ մի բան, օրինակ Հայաստանի օգոստոս 28-ին սեմինար ունենք մի հատ 5-6 հայտնի գազམ་ագերբությունների հետ, including Armenian Dental Association, Ադամնապուժները այդտեղ գարիք ունեն, դարիները խոսում են, որ ես գնում աշխատում, օգնում եմ համալսարանս եւ ուրիշ ադամնապուժական գործերով։ Dental assisting program չկա, գավադակ նայրա։ Ես հերո եմ եղել այդ բնակավարից Հայաստանում, բայց եթե ասում եք ու կարիք կա, որ այստեղից եք գնում, հետեւաբար այո, պետք է հիմքը դրվի։ Ադամնապուժները կամ մենակ են աշխատում, կամ փուշկույրական ուսում կա, որ 4 տարի է դեպում, բայց ընդհանրապես գնում են surgical-ի աշխատում են։ So հիմա այդ curriculum-ը ես նվիրում եմ երիտասարդներ, որ աշխատում են այս ծրագրի վրա, հրավիրել ենք 2 նախարար, կարող եմ հայտարարել, քանի official հրավեր ուղարկել ենք տեսփանադամ միջոցով, առողջապահության եւ գրթության մշակույթի նախարարները հույսով մեծ հույսով պիտի լինեն այդտեղ եւ այս ծրագիրը իրականացվի, եթե ընդունեն 4 շաբաթ կամ մի քիչ ավել եւ լինի թե ադամնապուժներին օգուտ, շատ լավ ադամնապուժություն ունենք մենք Երևանում, շատ Հայաստանում ընդհանրապես եւ թե լինի աշխատանքի նոր ուժ։ Պատկերացրեք, մեծ թիվեր ունենք, մի քանի հազար ադամնապուժ ունենք, ամեն մեկը մի քանի օֆիսներ են բացում, ամեն մեկ օֆիսի մեջ 5-6 աշխատող, դե պատկերացրեք մոտ 1000, քանի հազար աշխատանքի գործ ենք ապահովում մենք իմ curriculum-ի պատճառով, որը 20 տարիա փորձված է եւ հաջողությունը նշելու ենք օգոստոսին այս տարի Աստված տա որ այս ծրագիրը իրականացվի եւ միշտ կուզեմ այդպիսի ծրագիրներ ունել, որ օգուտ դառնա Հայաստանի, որ ես սովորել ավարտած եմ, լինի Հայաստանի ադամնապուժների մեջ, քո պատասխանը, քո հարցի պատասխանը գրճադելու, ընտանիքիս հետ միշտ խոսում եմ, մեկ-մեկ իրենց ցանցրանում բան են անում, հերիքա խոսած ադամնապուժության մասին, ճամփորդելու մասին, vacation անենք, vacation-ն էլ լինում այրահերթի, մեկ-մեկ իրենց ասում եմ, եկեք իմ հետ, vacation էլ կլինի, բանի, օրինակ Abu Dhabi մի հատ սեմինար ունենք էլի բանի միջոցով, որ ուզում ենք կապ ստեղծել թե Իմարատ UAE-ի հետ եւ Հայաստանի հետ, ինչպես որ Իտալիայի եւ Երևանի հետ ստեղծեցինք, այդ կապերը ես սիրում եմ, շատ եմ սիրում, բացի իմ անձս որպես նստեմ դունը խոսամ, որտեղ պիտի գնանք հաց ուտենք, որտեղ պիտի գնանք, արիտները լինում են, միշտ էլ կա, բայց սիրում եմ մի հատ ստեղծագործություն լինի, որ օգուտ դառնա, ինչ որ networking event լինի, եկակ մեր networking event-ին, այո, հրաշքեր, եւ այսպիսի բաներ եմ ծրագրում, թե ընտանիքիս հետ, թե իմ ընկերների հետ, բայց ամենահետաքրքիրն է, որ բոլոր իմ հարցերի պատասխանը առանց հարց տալու ես ստացա։ Եվ այստեղից կարող եմ ասել, նայեք, իրականում շատ եք սիրում դուք այդ connecting-ը, որը ես շատ դեպքերում վերցնում եմ ձեզնից, որի համար շնորհակալ եմ։ Այդ դեպքերում ես կարող եմ ասել, որ մարդը տեսակով մենակ ստեղծագործ է, որին միացնում է մարդկանց, այսինքն դուք տեսակով դոկտոր մենակ տեսակ եք, մենակս գնամ, անեմ, լրիվ խառնեմ, անեմ, կպցնեմ, այսինքն մենակի գաղափարը այն առումով, որ մենակ մտածեմ, մենակ պլանավորեմ ու բոլորին ներգրավեմ այդ ամեն ինչի մեջ։ Ոչ։ Ինչպիսին ենք։ Մենակ անհնարին է մարդ մենակ կարող է բան ստեղծի։ Ճիշտ բանի նման մի հատ այդ լուցկի մի հատ բանը, մի հատ գոտրելը հեշտ է, իսկ միասնությունը դառնում է ուժեղ Խրիմյան հայրիկի խոսքն էլ։ Ես միշտ մտածում եմ նույնիսկ ադիք տնել մարմինիս վրա։ Միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է եւ այդ միասնությունը եւ թիմը, որ մարդ ունենա, էդի իրան տանում է առաջ։ Եվ փառք Աստծո, ես միշտ ունեցել եմ լավ ընկերներ, կամ ավելի ճիշտը մաղել եմ այդ վատը, թողել եմ։ Վատը չես կարող ասել, բոլոր ամեն մարդ իր համար լավ է, իր էյությամբ, իր բանով, բայց կարող է քեզ համար լավ չլինի կամ խաղապարները չի բանանեն, համընկնեն իրար հետ, բայց թիմը անպայման, մենակ անկարելի է մի բան անել, մենակ չես կարող մի բան անել, պիտի qualified team լինի քո շուրջը, ինչպես որ դուք, շնորհակալ եմ շատ։ Եվ ես ուրախ եմ ձեր նախ
full package կարող եմ ասել ձեր թիմի մասին, քանի ամեն ինչ ընդգրկված է քո թիմի մեջ, ամեն ինչ։ Օրինակ այդ քո մեր event-ի մասնակցությունը մի զանգով ունեցանք կաֆին, մի զանգով ունեցանք գեղեցիկ ծաղիկները նրենիից, ֆոտոից եւ այլն, MP print-ը մոդորեն պիտի աշխատենք իրար հետ։ Mail print-ը այո, իմ գլխավոր։ Այո։ Բոլորն են գլխավոր։ Այդ networking-ը Ձեր հետ ես մեծ հաճիկով գսիրեմ աշխատել եւ խոսալ ձեր հետ ինչի, քանի նույն խաղապարի անձնավորություն եք, որ you believe in networking։ Եվ այդ event-ը որ կազմակերպում եք մի հատ հոյակապ event-ը, որ I'm so excited, որ ինչա լինելու, գիտեմ surprise-ներ ալինելու։ Հիմա ես եմ Միայն ձեզնից հետո, արեք, միայն ձեր event-ից հետո ուղիղ հաջորդ օրն ենք անելու եւ ուզում եմ ավելի հասկանալ մեզ այն մարդկանց, ովքեր հավատում են, որ մենակ ձեռքը չի կարող երես լվանալ, պիտի երկուսը միասին լինեն, ինչն է մեզ մոտիվացնում, ամեն առավոտ արթնանալուց, ձեզ ինչն է մոտիվացնում չհալարելու, չծուլանալու, այլ մենակ առաջ գնալու, պատեր ջարդելու եւ շատ-շատերին connecting անելու։ Մենք շատ այդ առումով ոնց որ մի մարդ լինենք, դրա համար ես տալիս եմ այն հարցերը, որ կուզեի ստայի։ Ճիշտ է, սա լավ հարց է։ Ես ընդհանրապես քնել շատ չեմ սիրում քնել, ինչի համար, որ քնում եմ, զգում եմ, որ իմ բանը կանգնեց, մտածելը, ուղեղը եւ այլն, եւ սիրում եմ շուտ զարթնել, որ այդ առավոտվա ժամերը դառնա իմ մտածելու մասին։ Օրինակ, ինչ ես որ մենակ նստեմ կամ առավոտս որ սկսի կամ քո ասածի նման հայլի դեմ մեջ որ նայեմ եւ այլն։ Այդ հարցն էլ եմ տալու։ Մտածելս որ Ես ինչ կրնամ մնել, կարևոր չէ հիմա անցած մեր graduation-ին council member recall-ը գար մեր հետը, շատ լավ խոսք սավ, ես ամեն անձնավորությունները կվերցնեմ mentorship խոսքեր, գսեր որ success-ը, որ իրան հարց տվեցին մեր ուսանողներեն, որ success or money, հաջողությունը թե փողը, ինքը ասեց success-ը փողն էլ հետո կգա, success comes first, money will follow. Ես էլ դրան եմ համաձայն, հիմա մեկ ժամանակին քաղաքապետ ինձ հարցրեց, որ ես զարմանում եմ, որ ես նոր եմ լսել, որ ծեր իվենտները, եսի երկրորդ իվենտն է, որ մասնակցեց մեկը Glendale PD, մույսնելաս վերջերս, որ գումար չենք բան տնում, որբեսի մասնակցեն նույնիսկ սպոնսոր կամ վենդեր եւ այլն։ Իմ պատասխանը սա հարցին, որ networking-ը, որ կարող է չլինի նույն րոպեին, կարող է լիքը մարդիկ են ծանոթացել իմ իվենտներին, աշխատել են, համագործակցել են, նոր օֆիսներ են բացել, կոնտրակտորը եկել է օֆիսաստեղ, որ եկել է իմ սեմինարին, դոկտորի հետ օֆիսա բացել, անձնագազմ են ավելացրել բանը, մարքեթինգի opportunity-ներ են ստեղծվել։ Ես ասով ուրախանում եմ, որ ինձ հրավիրում եմ, ասենք գիտեք ինչ, ես ծանոթացա այս անձի հետ ծեր սեմինարին եւ love connection, love networking ունեցանք, այդ իմ համար մեծ ասենց ուրախություն է եւ հետո մարդու անունն է հիշվում վերջավորության, որ այս մարդը, այս անձնավորությունը ասում ես խոսամ լավ անուն ազգանուն, այո թողել, այո ես կկաչալերեմ բոլորը, որ չի գնան որպես այս մարդու հետ խոսալուց, ծանոթանալուց ինչքան կարող եմ օգեմ, օգուտ ունենա։ Exactly, այդ բառը չեմ սիրում, բայց պիտի ասեք, այտենց լինում է։ Մենք բաց ենք խոսում եւ ուզում եմ նաեւ իմանալ, այդ լրիվ գործից դուրս ձեր անձին վերաբերող, եթե հանդիպեիք 15 տարեկան Միրանին, ինչ խորհուրդ կտայիք նրան։ Մի հատ հիշեք ձեզ։ Ինչ հենց պիտի աներ կամ ինչը չաներ, կամ շնորհակալ լինեք, կամ ներողություն խնդրեք, կամ ուղղություն ցույց տաք ավելի ուրիշ։ Եթե 15 տարեկան լինեի եւ այո, այդ ժամանակ շուտ կսկսեի։ Ես այստեղ սկսեցի 30 անց էի 0-ից 0 չեմ ուշացել շատ։ Սիրիա, Բեյրութ, Երևան ապրելուց հետո այստեղ completely 0 տաքսի քշելով 15 տարի, եթե այդ փորձառությունը մի քիչ լիներ իմ մեջ կամ opportunity-ները որ կան մեր մոտ Ամերիկայում, մանավանդ Լոս Անջելես, Կալիֆոռնիայում շատ են։ Այստեղ երեխեքը որ ծնված են կամ 15 տարեկան են դառնում,
այդպիսի opportunity կա։ Օրինակ ես գիտեմ dental-ը, ադամնաբուժությունը, եւ ցես ասում եմ սրտանց եւ ինքնավստահ որ 24 տարեկան չեղած ադամնաբուժ կարող են դառնալ։ Ադամնաբուժությունը շատ լավ career է, չափից ավելի լավ, քանի հանկիստ գործ մեկ ընկերներ ունի մեկ office-ից դարձան 15-20 office, company-ին, որ ես աշխատում եմ 400 office ժամանակին, մեծացնում են, աշխատում են, ապակային քիչ են աշխատում, շուտ retirement-ի են գնում, եւ էդի 15 տարեկանին, որ ես իմանայի 24 տարեկան ադամնաբուժ որ դառնայի, հիմա կարող համալսարաններ, դպրոցներ, թե Երևանում, թե այստեղ, թե աշխարհի 4 կողմը դառնալ ամենամեծ ադամնաբուժական դպրոցները եւ համալսարանները։ Էլի ուշ չի։ Այնո։ Ես վստահ եմ, որովհետև աշխատող մարդաց մտաշած քարը գետնին չի մնում։ Դա դեռ պապերից եկած խոսք է ժողովրդական ու իրականում է եւ հատուցումն էլ պարտադիր չի նույն վարքյանին լինի։ Կգա մի օր, երբ որ այդ պատասխանը բոլոր արածների միանգամից նենց կստանանք, որ մենք էլ կապշենք։ Եվ այո, ձեր իմացած հարցը ես ինքս տալիս եմ։ Ամեն առավոտ հայլու մեջ նայելուց։ Ինչ եք ասում ձեզ եւ անցնում առօրյա կյանքի։ Ձեզ որպես անհատ, գործը մոռանանք մի րոպեով։ Երկու բան կա, որ միշտ միտքս կա։ Առաջինը, որ պետք է մարդ լավ երևա։ Հիմա դղամարդ կամ ինչ ուզես լինի, պետք է լավ երևաս, լինի դեսքով, լինի հակվածքով, լինի արտակինով, լինի խոսակցականով։ Նախ առաջի անգամ որ նայեմ եմ դեսքիս, նայում եմ ադամներիս, նայում եմ մասերիս, որոշում եմ ոնց եմ երևալու իմ համար, քանի մարդու գեղեցկությունը ոչ թե ուրիշի զարմացնելու ներգրավելու համար է։ Դու պետք է քեզ լավ զգաս, երբ որ դու լավ ցևով երևաս։ Երկրորդն էլ մտածում եմ, որ ինչ սխալ եմ արել եւ ինչպես կարող եմ այդ սխալս ճշտել կամ շտկել, ուղղել։ Մեկ լինում է, որ երեք ես սեմինարի ժամանակ պետք էր սենց խոսայի կամ այդ ուսանողի հետ պետք է դարբեր ցևով սխալ էր արել կամ ճիշտ չէր արել, պիտի պրոգրամից հեռացնենք կամ warning տանք եւ այլն։ Կարող էի դարբեր ցևով անել։ Հայլին նայելով որ մեկ այդ instructor, program director, lecture կամ ին կորսից մեջ որպես դատաբժիշկ միտինգներով եւ այլն, մտածում եմ որ պետք է մի քիչ ավելի մարդ լինեմ։ Մի քիչ շատ ավելի երևի խիստ էի, շատ ավելի բան էի, կարող էի ավելի լավ լինել եւ մեկ այդ մարդկանց հետ որ օրինակի համար լինի ուսանող կամ բան, թիմիս ասում եմ որ մի քիչ մեսեջ եմ ուղարկում, որ մի քիչ փոխեմ, այսինքն ես բան չեմ, բայց դպրոցի մեջ որպես դասադու, որպես program director, մեկ լինում է ուսանողներ, որ պետք է դիսցիպլինի լինեն կամ եւ այլն, բայց հայլի մեջ նայելով որ նայում եմ ասում եմ չէ, պետք է մի քիչ փոխեմ վերաբերմունքը, կարողանայի այսպես խոսալ, կարողանայի ավելի լավը խոսալ։ Այս երկու մոմենտներն են։ Այսինքն մեզ հեշտ է տրվում ներողություն եւ շնորհակալություն ասելը։ 100%։ Դա ամենաարժևոր կետերից են կարծում եմ։ Եվ իհարկե հանդիպում ենք սեպտեմբերի 23-ին Փասադինայում, գրում ենք դոկտորի էջին եւ ինստիտուտի էջին, հասկանալու համար ինչպես կարող ենք լինել, եթե իհարկե տեղեր ունեք, որովհետեւ ես գիտեմ ինչքան սահմանափակ է, ինձնից էլ են շատ նեղանում։ Այնո, դեղերը այս իվենտին լինելու է այստեղ մեր մոտ եւ արդեն sold out է, բայց մի քանի հետաքրքրվող որ գա հյուրեր կամ ծեր հյուրեր են, կարող են ցեզ գապնվել մենակ Իմ հյուրերը իմ թիմն է, մենք 10 հոգի ենք, մենք հրավիրված ենք ձեր կողմից, բոլորը մեծ ոգևորվածությամբ կլինեն ներկա, անկախ նրանից, որ մենք ուղիղ 1 օր հետո եւս մի պատասխանատու 24 ունենք երեկո, բայց մեկը մեկին չի խանգարում, երբ որ դու կարողանում ես ճիշտ ժամանակը ռացիոնալ օգտագործել։ Շնորհակալ եմ շատ, դոկտոր ջան։ Ձեր ժամանակը հենց հիմա ուսանողները սպասում են, որ հանձնեք նրանց իրենց արդեն մասնագիտական վկայականները, որոնցով նոր կյանք են մտնում։ Ամեն կյանք ունի իր սկիզբը ամեն վարքյան։ Մերսի ձեզ շատ։ Ես շնորհակալ եմ, շատ